Արման Եսայան անունով Facebook-յան օգտատերը իր էջում գրել է. Բաներ կան, որ շոկային են, կայծակի պես հարվածում են ուղեղը։ Այդպիսին էր հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի մահվան բոթը։ Երևի չկա մեկը, որ անտարբեր անցնի լուրի կողքով։ Նայում եմ իր ու ամուսնու տեսանյութերը ու տղամարդ հալովս արցունքներս գնում են։ Երջանկությունը ճառագում է դեմքներից, ախր ոնց, ինչի համար։ Ասեք, որ ինչ որտեղ, ինչ որ բան են չի։ Երեխայի լուրը հայտնելու փոխարեն այլ պատկեր եկավ։ Վահե, եղբայր, ամուր եղիր, որքան էլ դժվար է, գրել է Facebook-յան օգտատերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։